Երկիր մեդիան ներկայացնում է։ Garabet Bedriyane, ես դնաձեմ 1931-ին Հալեբ քաղաքից։ Եվ արդեն 1956-ին վերջավորությունը եղել եմ Քուեթ, աշխատանքի համար եղել եմ։ Եվ անշուշտ իր ընտանիքը ցկող և աշխատանքի օդարության կացո նպատակը մինական է, որ իր ընտանիքին կյանք ապահովի, և բերջը իր ասքին, իր ժողովրդին օգտագործելու մասին մտահոգ։ Ես, երբ որ եկա Քուեթ, արեստով մեքենիստ էի օտոյի նորոգության, ընկերության մեջ աշխատեի, և իմ աշխատանքս երթալով զարգացնելով, ուրեմն իմ նպատակներս հետապնդելով, քորձերու մեջ հաջողություն կդա, և որոշ դեղը մահասա, որ այլևս մտահոգ չէի իմ ընտանիքիս ապրուստը ապահովության, իմ բարապ ժամանակներս սկսա հետապնդել իմ ասկային քորձերուս և հետևեցա տվրոցին օգտագործելու մասին։ Տբրոցը հաստատվեցավ 1961-ին, և ես այնադեն այդ դարիքի զավակ ունենալուս համար անմիջապես կապվեցանք Տբրոցի աշխատանք տանողներու հետ, և իմ զավակներից մեկը արձանագրեցի Տբրոց։ Ամեն անգամ, որ Տբրոց գայցել էինք, Տբրոցին վիճակը դեսնելով, ուրեմն մենք ալգատվեցանք սրդով Տբրոցին, ինչ որ աշխատանք պետք է։ Մի քանի դարի վերջը հրավիրվեցա, որ հոգապարտության հետ աշխատիմ, որպեսզի Տբրոցին օգտագործությունը և մագարտակը բարձրացնելու աշխատանքներում մեջ մնացինք։ Երեք սրճան ես հոգապարձական գազմի մեջ եղել եմ, և Տբրոցին լա ուսուցչական գազմի մասին մեր մտահոգությունը, լա Տբրոցին շենքի մագարտակին մակրության աշխատանք դարել ենք, որեր հասավ, որ քաղուտը մեզ հետ կապվեցավ, քաղուտին սրդին փափակով ունեցանք մեր սեփական Տբրոցը, շենքը, և դարվեդարի շենքին պետք եղած քույքերը ապահովենք, և լա անոր համեմատ բզդիկներուն երթևեկի մեքենաները ապահովենք, պետության բանշները, ինչ-որ կբանչեն գրթական նախարարությունը այդ քորձերու մեջ աշխատանք բերենք, և Տբրոցը այսօր 50 տարի վերջը ամենալավ պայմաններում մեջ է։ Տբրոցը ամեն հայ մարդուն կյանքն է։ Տբրոցի մեջ է, որ բիլի բահե իր ինքնությունը, իր արժեքը,
իր դաստիարակությունը, ինչ որ հայկական սերունդը պատրաստած է կալող սերունդին համար։ Ուրեմն դպրոցը ջանքի ամենամոտ ընկերն է։ Դպրոցին հերացողը շատ բան գործնի։ Մեր լեզուն մեզ համար կարևոր է։ Եթե մենք մեր լեզուն գործընծենենք, ամեն ինչ պիտի գործընծենենք։ Մենք գործընծենենք մեր եկեղեցին, մենք գործընծենենք մեր հայրենիքը, մենք գործընծենենք մեր անձը, այսինքն մեր ներկայությունը ինչու համար է, եթե մենք մեր լեզուն պիտի մորմանք։ Ես համացան չեմ, իմ տոլիկներս բոլորն էլ հայերեն խոսին, անով ես ուրախանամ։ Եվ պետք է մնան իրենք իրենց թորնիկներուն ալ հայերեն սորվեց։ Ես ապրեցա Քուվեյթում 33 տարի, անգերաչը փոխադրվեցա Աֆրիկայի քաղաքներին մեկը, դժբախտաբար երկար չլևեց Աֆրիկա ապրիլս 2 տարի, որովհետև հոն ժողովրդային պատերազմ եղավ, ստիպեցա հեռանալ այդ քաղաքից, ամեն ինչ հոն թափել եմ, վերջը փոխադրվեցա Ամերիկա։ Մեկ ամիս առաջ Ամերիկայի մեջ ճաշկերույթ մի եղավ, մեր դպրոցի սրճանավարտներուն հանդիպեց ահոն, իմ ուրախությունս չափ սահման չուներ, որովհետև այդ տարիքի լղակը Ամերիկայի մեջ լահայ, լա օդարներ, գաբեր են իրենց օդար լեզուի հետ, ուր որ երթան անգլերեն խոսին։ Իմ ուրախությունս ան է, որ Քուվեյթին եկող, հոն փոխադրվող հայ մեր սրճանավարտները, ուր որ երթանիարու հետ հայերեն խոսին, հայերեն երգեն, հայերեն գվարեն։ Մենք միջին արևելքի մեջ ապրող հայությունը ավելի գերադապնդե իրենց լեզուն մնա, իրենց նախկին սովորությունները, իրենց մեջերու խրատները ավելի հետապնդերեն, ավելի ուժով մնացերեն։ Եվ Քուվեյթի մեջ այս քաղաքը, որ եղել է 60 տարի է ասենք կամ ավելի, առաջին հայերը, որ եղել են 65 տարի առաջ, այս սերունդը ավելի հետապնդեր է հայ լեզուին պարզը վահելու, քան թե Ամերիկայի ոչ մեկ ուրիշ քաղաքներում։ Մենք ինչ որ մեր ծնողներին տեսանք, որ արդեն հալածված էին իրենց հայ լեզուին համար, իրենց հողերեն հեռու մնացին, հայրենիքեն հեռու մնացին և չարտվեցան, ընտանիքներում մեջ են մեկ կամ երկու հոգի մնաց։ Անոնք մեզի դաստիարակեցին, որ մենք հայ ենք և պետք չէ մոռնանք մեր հայ լեզուն։ Եթե մենք մեր լեզուն մոռնանք, ինչու չարտվեցան մեր ծնողները։ Իմ հայրս նստեր է, ինձի պատմեր է,
ամեն ինչ որ դեսեր է։ Եվ այդ տարեկից մեջ է, որ ես Վադանի հասակից մեջ է, իր պատմածները երազներուս մեծ կրեցների։ Կարելի չէ, որ մորմանք։ Եվ մենք կպատմենք մեր զավակներուն։ Ես հիմա գաբրիմ Ամերիկայի, Նևադա քաղաքի, Լաս Վեգասի սրճանը, և մեր հայության թիվը հոն շատ բարձր չէ, վստիկ քաղուտ մնենք, և մեր աշխատանքը հայ ժողովուրդը իրարու մոտեցնել, և մեկ ձեռքով աշխատիլ, որպեսի մեջտեղ բերենք մեր քալիք սերունդին հայ մնալու պայմանները ստեղծել։ Մեր աշխատանքը առաջին անգամ գետրոմ ունենալ հայկական, որ եկեղեցին մեջ է լա, լա մեջը մարզական վայր, լա դպրոց։ Բարեբախտաբար գրծեր են իրականացնել շաբաթօրյա դպրոցը օգնության խաչի միջոցով, և գրծեր ենք ապահովել բզդիկ մասնաճյուղը հոմենիտմենի սկաուտություն, և գրծեր ենք ապահովել, թեպետև թիվով շատ չեն, պատկի չեն, հայ երդասարձակ միություն։ Մեր բոլորին հույսը նաբական Հայաստանն է։ Սփյուռքի ապրող բոլոր հայերը, ինչ որ ձներ են, ձնաձորեր են, ես ալ միասին լալով, մեր հույսը նաբական Հայաստան է։ Եվ բոլորս ալ գուզենք հոն հասնիլ և հոն ապրիլ։ Ես առաջինն եմ, որ 1965-ին իմ առաջին գյանքիս ճամփորդությունը ռերեմ Հայաստան։ Մենք արդեն կարծեմ, թե մենք բոլորս ալ պետք է աշխատենք մեր զավակները, մեր թոռները առաջին առիթով հրգել Հայաստան, որ երբան իրենց հայրենիք ծանոթանան։ Եվ բոլորին աշխատանքը պետք է լա իր ամենալավ պայմանները ստեղծել Հայաստանի համար։ Չեմ կարծեր, որ հայ մգա, որ մդահոգ չի Հայաստանին, ասի իմ կարծիքս է։ Այդ սկրնա չափեր ունենալ, մեկը իր կյանքին 50-100 գուտա մդահոգությունը Հայաստանին, մյուսը գուտա 10-100 գավունի, բայց իմ խրադս ամեն հայ ժողովրդի, որ վերջը իր ամբողջ չանքը վերիտապի Հայաստանին օգտակար լալու, որպեսզի եթե ինքը չի գրնա փոխադրվիլ իր հայրենի հողին վրա, կոնե իր զավակները կամ իր թոռները փոխադրվին Հայաստան։ Մեր հույսը ասեք։ Մենք այլևս ունենք պետություն, և այդ պետությունը մեզի դեղ դիրական դառնա աշխարհի ոչ մեկ անգույնի հայը, այլևս ինքը ուժով իրիսկը, իմ երազս ասը։ Ես երբ որ Քուվեյթ եկա, այս օդար ասկերում մեջը, բայց իրենց բադիվը հարկանքը շատ բարձր բայեցին, ամեն հայ
Ուր որ երթա սիրվածը լալը գպաստե որ շատ ազնվական ժողովրդի մնացորդն են։ Հայ ժողովուրդ ուր որ երթա առաջնագարկ բադիլ գպերը։ Իմ երազներս գիրականան գոր, այդ իրականությունը ինձի ավելի գյանք կուտա, իմ ուրախությունս գճապած անցևի գոր, ինչ որ իմ դարիքիս դասը 12-15 դարեկան եղած ադենս, հոր մեզ լսած իրենց դարավանքի պատմությունները պարադին գոր իմա, կտեսնեմ, որ ալևս աշխարի վրա չի մնաց այդ դժվարությունները, որ այն ուժերը, օդար ուժերը աշխատել են մեր ձնողներում վրա և իրենց չարտեր են, փշրեր են, այսօր ադիկա չի պիտի մնա։ Աշխարի վրա ալևս արդարություն գսպասենք, որպեսի ոյ մեկ ասկ մեզի ածկ չպանա և մեզի վնաս չի դա։ Ամեն մարդ մեկենակսիր է ունենալ, մեզի համար ավերի թուրին եղազի, որ իմ քորդս եղազի աս մեկենան, իմ արեստս, ես ասկեի աբրեր եմ, անոր համար ավելի պախտ ունեցեր եմ, որ քորդած եմ աս մեկենաները։ Սելիքս հայ ժողովրդին, որ ծերկ ծերկի, ուժ ունենալու համար ծերկ ծերկի պետք է դա։